հանրապետական պատգամավորներն ասում են 2018-ը տեղի ունեցավ, որովհետև օրինակ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը ոչ միայն մեզ թիկունք չկանգնեց, այլ նաև ակնարկում են, որ թիկունքից ինչ-որ գործողություններ են եղել։ Իրոք այդպիսի բան են ասում։ Այո, ասում են, ի տարբերություն իրենց, մենք իրեն 10 տարի թիկունք ենք կանգնել, դրա համար էլ իր իշխանությունը անսասան եղավ։ Առաջինը, այսպես ասենք, երբ հանրապետական կուսակցությունը իշխանություն դառել, որպես հանրապետական կուսակցություն։ Ես ով էի այն ժամանակ։ Նախագահ։ Նախագահ։ Ով է ում թիկունք կանգնել, ով է ում օգնել կայանա որպես կուսակցություն։ Մի հատ հալա մեծ հարց է։ Իրենք թիկունք չկանգնեին, իրենք չեն լինի, ուրիշները կլինեն։ Ասեմ, այդ ուղղակի նույնիսկ բարոյականության ստե հարց կա, այդ կարգի բան հնչեցնելու, կամ կարող է երիտասարդներ են, որոնք այդ ժամանակահատված ուղղակի լավ չեն հիշում։ Հանրապետական կուսակցությունը եղել է փոքր կուսակցություն։ Վազգեն Սարգսյանը միասին պայմանավորվել ենք, Վազգեն Սարգսյանը դառավ առաջնորդ եւ Հանրապետական կուսակցությունը որպես արդեն իշխանական կուսակցություն թափ հավաքեց։ Այդ իշխանական կուսակցության, այդ իշխանության ժամանակ նախագահ իշխանությունը շատ ավելի մեծ էր, քան վարչապետի իշխանությունը, ես էի նախագահ։ Եւ ասել, որ իրենք են ինձ թիկունք կանգնել, այո, իրենք եղել են խորհրդարանական մեծամասնությունը, բայց տվյալ դեպքում մեծ հարց է, ով ում ավելի շատ աջակցություն է ցուցաբերել։ Սա մի կողմ երենք։ Հիմա այդ օրերին ես ինչի ես թիկունք չկազմեցիք, պահեցիք իրենց։ Ես զանգել եմ այն ժամանակ երրորդ նախագահի։ Այն ժամանակում զանգել, հալա դեռ վարչապետ չէ։ Չեմ հիշում։ Դեռ ինչքան հիշում եմ, հալա վարչապետ չէ, բայց արդեն պարզ էր, որ ինքը պիտի լիներ։ Խի եմ ես զանգել նաև, որովհետև ինձ տարբեր մարդիկ դիմում են, ասում են, մի հատ դու էլ ասա, մեր ընդհանուր ծանոթները։ Ոնց որ վիճակը ձեռից գնում է, բան չի անում։ Ես զանգեցի։ Եվ ասում եմ, դու վիճակը ոնց ես գնահատում։ Պրոբլեմա։ Ինձ տարբեր տեղից ուղղակի սա են ասում։ Պրոբլեմա ձնագնդի պես սա գնում է դեպի լրիվ այլ ուղղություն։ Կոնտրոլը կորցնելու եք։ Ինքը շատ հանգիստ ասեց, ինչ պրոբլեմ չկա, ամեն ինչ կոնտրոլի տակ։ Ինձ դա զարմացրեց։ Ասի, վստահ ես, երևի մի երկու անգամ ես նույն հարցը կրկնեցի։ Շատ հանգիստ ասում, ամեն ինչ կոնտրոլի տակ։ Մի քանի օր հետո հրաժարական տվեց։ 5-6 օր հետո։ Հիմա երբ որ քեզ շատ հանգիստ ասում են, որ ամեն ինչ կոնտրոլի տակ, ամեն ինչ նորմալ է, ընդհանրապես պրոբլեմ չի տեսնում։ Ես ինչ պիտի անեմ։ Սա այն է, ինչի ես մասնակից եմ եղել, էդ էլ ես մինչև այդ առանձնապես շփում չեմ ունեցել իր հետ, բավական երկար ժամանակ։ Ես վիճակից ելնելով համարեցի, որ այնուամենայնիվ պետք է զանգել, այդ ահազանգը նաև հասցնել իրեն, որովհետև մեր ընդհանուր ծանոթները սա ասում են, մենք իր հետ խոսում ենք, ասում ամեն ինչ նորմալ է։ Մի հատ դու էլ փորձի, էլի դու էլ ասա։ Ու ես էլ զանգեցի, ու ես հասկացա, որ շատ մարդիկ են դիմել ասել։ Հիմա ենթադրում եմ, որ իրավիճակի սխալ գնահատում ա եղել։ Հիմա սա է։ Էլ ավել չեմ ասելու, բայց եթե խոսացնեն, ավել բաներ եմ ասում։ Հիմա խոսացնենք, դե դու Չէ, իմ հարցերը սպառվեցին։ Խոսացնելը դուք չէ, խոսացնողը դուք չէ։ Խոսացնողը ուղղակի մարդիկ են, որոնք այդ ժամանակվա իրադարձություններին, երևի խոհանոցային ինչ որ հարցերին տեղյակ չեն, բայց օդից բաներ են հնչեցնում։ Այդ պրոբլեմը սա է։ Ես խիտ էսքանը նստեի պատմեի։ Ասեմ անկեղծ, ես էսքանը չպիտի նստեի պատմեի։ Բայց եթե իրենք այդքանը չասեին, ես ստիպված չէի լինի այսօր պատմեի։ Իմ նախաձեռնությամբ կյանքում դա չի ա։ Եթե այս ամեն ինչը արդեն տեղի ա ունեցել, որ ասում եք, այսքանը ես ինչու պիտի պատմեի, այն կողմից էլ երևի մտածում են, ես ինչու էսքան, գուցե ինչ որ գիծ անցանք կամ չեն մտածում, չգիտեմ, մի խոսքով ինչ որ գծեր հատվել են այնուամենայնիվ, եւ եթե 26 թվականի ընտրություններում լինի այնպիսի արդյունք, էլի եթեով պիտի հարցս լինի, որ այնուամենայնիվ Նիկոլ Փաշինյանը իշխանություն չձևավորի, բայց ընդդիմադիր ուժերից որևէ մեկն էլ միայնակ չկարողանա ձևավորել իշխանություն եւ կարիք լինի կազմելու կոալիցիա։ Հնարավոր կլինի, այսինքն ինչքան գծեր են հատված, երկխոսելու տեղ դեռ մնացել է, թե չէ։ Լարա, նայր, ապագայի եթեն ու անցյալը եթեն տարբեր են։ Անցյալը եթեն Անցյալը չես կարող փոխել։ Ապագան, դա ապագայի եթե տեղ ունի, ասենց, լինելու, դա որովհետև սցենարներից մեկն է, հնարավոր սցենարներից մեկն է։ Այո, ես չեմ կարծում, որ մենք այլ ընտրանք ենք ունենալ։ Իհարկե, եթե հարցը այնպիսին է լինի, որ սրանցից ազատվելու համար պետք է ձևավորել բանը, կոալիցիան, այո, պետք է ձևավորվել։ Չպետք է նայես այդ անձնականին, մեկը սենց ասեց, մեկը նենց ասեց, մեկը խաբեց, մեկը սուտ ասեց։ Այդ ամեն ինչ պետք է մի կողմ դնել եւ քննարկել կոալիցիա ձևավորելու մասին։ Բայց ընտրությունների գնալը ես չեմ տեսնում այս պարագայում միասնական ինչ որ մի լայն դաշտով ընտրության գնալ չի ստացվելու։ Գոնե գաղափարական հարաբերությունների տեսանկյունից իրար հետ լավ կոմունիկացիա ունեցող միավորները կարող են ավելի մեծ միավորներ կազմել, գնալ ընտրությունների։ Մենք երբեք չպետք է այդ անձնական հարաբերությունները թերագնահատենք։ Եվ ստեղ միայն անձնական հարաբերությունները չէ, ստեղ նաև բավական երկար ժամանակ իրավիճակների, պրոցեսների, կառավարման մեթոդների նկատմամբ լուրջ տարաձայնությունն է հիմքում։ Որտեւ եղել է այդ տարաձայնությունը, ես այդ տարաձայնությունը արտահայտել եմ, եւ հանրապետականի ակտիվ մի քանի հոգի այն ժամանակները եւս իմ վրա լավ հարձակվում էին։ Ուղղակի ես ֆիքսում էի իմ վերաբերմունքս եւ հետո էլ չէի պատասխանում, վեճս չէր կուտր, ասեց։